պետք է հասկանանք ինչպես պետք է պատրաստվել։ Եվ այստեղ քննիրը երևի ոչ միայն պետք է դիտարկել ինչպես իր ցանկացած հայի, որը պետք է ցանկանա տեղափոխվել Հայաստան։ Այս պարագայում ունենք շատ հարցեր բարձրանում, երբ որ իրենք օրենքների չիմացության հարցն է դարձած, պետք է նաև շնորհնարություն ունենք մեր այսօրվա դրության հնարավորությունը և օրենքների մասին տեղեկությունները տրամադրենք, ինչպիսի հնարավորությունները այստեղ կան, որոնցից իրենք կարող են օգտվել և նախորդ օրինակ գալ, քանի որ հիմա նոր ինչ-որ ավելի հարմար ներդրումային օրենսդրություն է ձևավորվել, որի մասին պետք է տեղեկություն տրամադրենք։ Կրթական համակարգում, եթե երեխաները գալիս են ապա դպրոցներում ինչ պայմաններում, եթե ուսանողներն են գալու, խնդիրը այստեղ պետք է լինի, որ մենք իրենց իսկապես տեղեկությունը տրամադրենք, որ իրենք իսկապես իմանան Հայաստանում տեղի ունեցող իրականությունը, և ըստ դրա որոշումը իրենց են լինելու միշտ։ Մեր այսօրվա դրությամբ մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած սցենարի, որը կարող է պատերազմական գործողությունների ընդլայնման պարագայում ստիպած լինենք միջամտենք նաև միջազգային որոշ մեր գործընկերների հետ օգնենք և մարդկությանը և այդեղ հայերին կրկելու անգամ։ Երբևէ չպակերացնենք, որ Հայաստանը ամեն ինչ կարող է նույնիսկ մենակով անել։ Նույնիսկ այնպիսի հզոր երկիր, ինչպիսին է Ամերիկայի Միացյալ Նահանգները, երբ որ Եմենից պետք է ամերիկացիներին էվակուացիայի ենթարկել, դիմել Ռուսաստանի կառավարությանը, որ իրենց ինքնաթիռով զարգեն, որտեղ այնտեղ են։ Մենք պետք է տարբեր սցենարներ ունենանք, տարբեր զարգացումների համար։ Եվ շատ կարևոր է, երբ որ դու իսկապես քո սցենարները կառուցում ես իրական տեղեկության վրա, ոչ թե այս կամ այն մարդկանց պատմածով։ Ինչի համար, որ մենք փորձեցինք իսկապես մանրամասն հասկանալ, այնպես չէ, որ այսօրվա եղած հայությունը, որը Սիրիայի մեգրետվում է, վաղենց որոշել է բոլորը տեղափոխվել այստեղ։ Իրենք շատերն են նախընտրում են մնալ այնտեղ, իրենց տներում, իրենց սովորույթներին համաձայն։ Հանդիպեցինք նաև մարդկանց, որոնք եկել էին Հայաստան, այստեղ աշխատանքներ ունեին, բայց քանի որ իրենց ընկերները բարեկամները այնտեղ են, ու տեղափոխվել են դամասում։